Ողջույն բոլորին։ Նախքան դասը սկսելն ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել ձեզ, որ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ալիքին բարեգործություն կատարել, դրա հնարավորությունը կունենան մեկնաբանություններում նշված իդրամյան կամ էլ բանկի հաշվեհամարների միջոցով։ Հիմա անցնենք դասին։ Շտեմարան 1, տեքստ 38։ Although both Luther Burbank and George Washington Carver drastically changed American agriculture and were close friends, besides, their methods of working could hardly have been more dissimilar. Չնայած նրան, որ թե Լյութեր Բարբանկը եւ թե Ջորջ Վաշինգթոն Քերվերը drastically նշանակում է կտրուկ փոխեցին, ամերիկյան agriculture նշանակում է գյուղատնտեսություն, ամերիկյան գյուղատնտեսությունը եւ մոտ ընկերներ էին, նրանց աշխատանքային մեթոդները կարող էին հազիվ ավելի ոչ նման լինել, ավելի տարբեր լինել իրարից։ Burbank's formal education ended with high school, but he was inspired by the works of Charles Darwin. Burbank-ի պաշտոնական կրթությունը ավարտվեց ավագ դպրոցով, բայց նա ոգեշնչված էր Charles Darwin-ի աշխատանքներով։ In 1872, on his farm near Lunenburg, Massachusetts, he produced his first plant creation, a superior potato developed from the early rose variety. 1872-ին Լունենբուրգին մոտ իր ֆերմայում Մասաչուսեթսում նա արտադրեց իր առաջին plant creation, այսինքն բույսի ստեղծումը, բույսի արարումը, superior նշանակում է վերադաս։ Վերադաս կարտոֆիլը superior potato developed from early rose variety, այսինքն վերադաս կարտոֆիլ զարգացավ, early rose, եթե բառացի թարգմանենք, ուրեմն վաղ վարդի տեսակից. It still bears his name. Այն դեռ պահում է իր անունը. After moving to Santa Rosa, California in 1875, Burbank created a stream of creations, earning the nickname the Plant Wizard. Սանթա Ռոզա, Կալիֆորնիա տեղափոխվելուց հետո 1875-ին Բուրբանկը ստեղծեց stream նշանակում է հոսք, այսինքն արարումների, ստեղծումների հոսք վաստակելով the plant wizard, այսինքն բույսերի կախարդ մականունը։ He developed new varieties of fruits, vegetables, flowers, and other plants, many of which are still economically important. Նա զարգացրեց մրգերի, բանջարեղենների, ծաղիկների եւ այլ բույսերի նոր ձևեր, նոր տեսակներ, որոնցից շատերը մինչև հիմա տնտեսական տեսանկյունից կարևոր են։ He began his work some 30 years before the rediscovery of Gregor Mendel's work on heredity, and while he did not participate on the developing science of plant genetics, his work opened the country's eyes to the productive possibilities of plant breeding. Նա սկսեց իր աշխատանքը որոշակի 30 տարի կամ մի 30 տարի առաջ Gregor Mendel-ի rediscovery նշանակում է վերագտնումից, ով աշխատում էր ժառանգականության վրա, heredity նշանակում է ժառանգականություն, և այն ժամանակ, երբ նա չէր մասնակցում plant genetics, այսինքն բույսերի գենետիկայի գիտության զարգացման մեջ, նրա աշխատանքը բացեց երկրի աչքերը ավելի արդյունավետ հնարավորությունների համար plant breeding, այսինքն բույսեր աճեցնելու կամ բույսեր բազմացնելու գործում. However, the value of his contributions was diminished by his methods. Այնուամենայնիվ, the value of his contributions, contribution նշանակում է ներդրում, նրա ներդրումների արժեքը նվազեց իր մեթոդներից, diminish նշանակում է նվազել. He relied on his keen memory and power of observation and kept records only for his own use. Նա հույսը դրեց իր սուր, keen նշանակում է սուր հիշողության և դիտարկման ուժի վրա և պահեց գրառումները միայն իր օգտագործման համար. He thus dissatisfied attempts by other scientists to study his achievements. Նա այդպիսով դժգոհեցրեց այլ գիտնականներին իր նվաճումներն ուսումնասիրելու փորձերից.
Carver, on the other hand, was a careful researcher who took thorough notes. Carver-ը մյուս կողմից կամ մյուս տեսանկյունից շատ զգուշավոր հետազոտող էր, ով մանրազնին գրառումներ էր կատարում. Born a slave, he attended high school in Kansas, Simpson College in Iowa, and Iowa State College, which awarded him a master's degree. Այսպիսով, ծնված լինելով որպես ստրուկ, նա ընդունվեց Քենսասի ավագ դպրոցը, Սիմփսոնի քոլեջը Յովայում և Յովայի քոլեջը, որը նրան շնորհեց master's degree, նշանակում մագիստրոսի աստիճան. When the eminent Black educator Booker T. Washington offered him a position at Tuskegee Institute in Alabama, he accepted. Eminent նշանակում է ականավոր. Երբ ականավոր սև ուսուցիչ Booker T. Washington առաջարկեց նրան Tuskegee համալսարանում դիրք կամ պաշտոն Ալաբամայում, նա համաձայնեց. While Burbank concentrated on developing new plants, Carver found new uses for existing ones. Այն ժամանակ, երբ Բուրբանկը կենտրոնանում էր նոր բույսեր զարգացնելու վրա, Carver-ը ավելի օգտակար կամ նոր օգտակարության ուղիներ էր փնտրում գոյություն ունեցողների համար. He produced hundreds of synthetic products made from the soybean, the sweet potato, and especially the peanut, helping to free southern agriculture from the tyranny of cotton. Այսպիսով, նա արտադրեց հարյուրավոր սինթետիկյան կամ սինթետիկ ապրանքներ, որոնք պատրաստված էին soybean նշանակում է սոյա, սոյայից, քաղցր կարտոֆիլից և նամանավանդ, peanut նշանակում է գետնանուշ, գետնանուշից, օգնելով ազատել հարավային գյուղատնտեսությունը tyranny of cotton, այսինքն Tyranny նշանակում է բռնակալություն, բամբակի բռնակալությունից. Հիմա անցնենք հարցերին. What is the author's main purpose in writing the text? Որն է հեղինակի հիմնական նպատակը տեքստը գրելու? To compare the products created by two agricultural scientists, որպեսզի համեմատի այն արտադրանքները, որոնք ստեղծվել են երկու գյուղատնտեսական գիտնականների կողմից. To demonstrate how Carver and Burbank influenced American agriculture, որպեսզի ցույց տա, թե ինչպես Carver-ը և Burbank-ը ազդեցին ամերիկյան գյուղատնտեսության վրա. To contrast the careers and methods of two scientists, որպեսզի հակադրի երկու գիտնականների կարիերաներն ու մեթոդները. To explain how Charles Darwin inspired both Carver and Burbank. Բացատրելու համար, թե ինչպես Չարլզ Դարվինը ոգեշնչեց թե Carver-ին և թե Բորբանկին. Իհարկե ճիշտ պատասխանը C-ն է, to contrast the careers and methods of two scientists, հակադրելու համար երկու գիտնականների կարիերաներն ու մեթոդները. Ամբողջ տեքստը հենց նրա մասին էր, որ երկու գիտնականները չնայած մոտ ընկերներ լինելուն շատ տարբեր ոճերով էին աշխատում և հենց տեքստում էլ պարզաբանվում է, թե ինչպես. Հետևաբար ճիշտ պատասխանը C-ն է. Երկրորդ հարցը. The word drastically in line 2 means. Drastically բառը երկրորդ տողում նշանակում է. Dramatically, տեսեք, ուշադրություն դարձրեք նրան, որ dramatically նույնպես նշանակում է կտրուկ. Կտրուկ. Primarily, առաջին հերթին, accidentally, պատահաբար, possibly, հավանորեն, հավանաբար. Տեսեք, dramatically բառը ինչպես կարող էր նշանակել ողբերգականորեն, այնպես էլ նշանակում է կտրուկ. Եկեք գնանք երկրորդ տողը. Although both Luther Burbank and George Washington Carver drastically changed American agriculture. Drastically changed այսինքն կտրուկ փոխեցին. Այս դեպքում ճիշտ պատասխանը A-ն է, dramatically, որը նույնպես նշանակում էր կտրուկ. According to the text, which of the following best describes the relationship between Burbank and Carver? Ըստ տեքստի հետևյալներից որն է լավագույնս նկարագրում Բորբենքի և Carver-ի միջև հարաբերությունը. They were competitors, նրանք մրցակիցներ էին. Carver was one of Burbank's teachers, Carver-ը Բորբանկի ուսուցիչներից մեկն էր. Burbank invited Carver to work with him, Բորբանկը հրավիրեց Carver-ին աշխատել իր հետ. They were close friends, նրանք մոտ ընկերներ էին. Գտնենք այդ հատվածը, խնդրեմ. Երկրորդ տողի վերջում and were close friends.
Այսինքն նրանք մոտ ընկերներ էին։ Այլ կերպ ասած, երրորդ հարցի պատասխանն էլ D-ն է. They were close friends. It can be inferred that Burbank's first plant creation is known as the. Կարող ենք ենթադրել, որ Բուրբանկի առաջին բույսի արարումը կամ ստեղծումը իմացված է, ճանաչված է որպես early rose potato, առաջին կամ վաղ վարդի կարտոֆիլ, Burbank potato, Բուրբանկի կարտոֆիլ, Lunenburg potato, Lunenburgի կարտոֆիլ, Wizard potato, Wizard-ի, այսինքն կախարդի կարտոֆիլ։ Գտնենք նման հատված տեքստում։ Տեսեք։ 7-րդ տողի վերջից plant creation, a superior potato developed from early rose variety. It still bears his name. Տեսեք, ուրեմն այն զարգացել է early rose կոչվող տարատեսակից, բայց դեռ կրում է նրա անունը, իր անունը, his ասելով նկատի ունի hence Burbank-ին։ Հետևաբար, այս դեպքում ճիշտ պատասխանը B-ն է, Burbank potato։ Հենց տառացիորեն գրված չի, բայց հասկացվում է, որ Burbank potato է կոչվել։ The word his in line 16 refers to. His բառը 16-րդ տողում վերաբերում է George Washington Carverin, Gregor Mendelin, Luther Burbank-ին և Charles Darwin-ին։ Գտնենք այդ հատվածը 16-րդ տողից։ 13-րդ տողի վերջից կարդանք, որպեսզի նախադասությունն ավելի ամբողջական լինի։ He began his work some 30 years before the rediscovery of Gregor Mendel's work on heredity, and while he did not participate in the developing science of plant genetics, his work opened his work, նրա աշխատանքը, այսինքն Burbank-ի աշխատանքը։ Հետևաբար 5-րդ հարցի ճիշտ պատասխանը պետք է լինի C-ն, Luther Burbank։ 6-րդ հարցը the word thorough in line 23 could be best replaced by 23-րդ տողի thorough բառը լավագույնս կարող է փոխարինվել complete ամբողջական, general հիմնական, puzzling խառնված, confusing շփոթող։ Գտնենք 23-րդ տողը Carver on the other hand was a careful researcher who took thorough notes. Thorough notes, այսինքն մանրազնին գրառումներ էր կատարում։ Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը A-ն է, complete, ամբողջական, մանրազնին։ The author implies that the significant difference between the techniques of Burbank and those of Carver is that Հեղինակը ենթադրում է, որ նշանավոր տարբերությունները Բուրբանկի և Carver-ի տեխնիկաների այն է, որ While Carver kept careful research records, Burbank did not, այն ժամանակ երբ Carver-ը զգուշորեն կամ մանրազնին կերպով հետազոտության գրառումներ էր կատարում, Բուրբանկը դա չէր անում։ Carver popularized his achievements, but those of Burbank were relatively unknown. Carver-ը popularize նշանակում է ժողովրդականացնել։ Ժողովրդականացնում էր իր հաջողությունները, բայց Բուրբանկը համեմատականորեն Բուրբանկի աշխատանքները համեմատականորեն չիմացված էին կամ անհայտ էին, այդպես կոչենք։ Հետո, unlike Burbank, Carver concentrated mainly on developing new varieties of plants, չնայած կամ ոչ նման Բուրբանկին, Carver-ը հիմնականում կենտրոնանում էր բույսերի նոր տեսակների զարգացման վրա։ Burbank bred both plants and animals, but Carver worked only with plants. Այսպիսով Բուրբանկը հիմնականում աշխատում էր թե բույսերի և թե կենդանիների հետ, բայց Carver-ը աշխատում էր միայն բույսերի հետ։ Bred-ը, breed բառի անցյալն է, նշանակում է աճեցնել, բազմացնել։ Այսպիսով, իհարկե ճիշտ պատասխանը կոնկրետ այս դեպքում A-ն է, while Carver kept careful research records, Burbank did not.
Որովհետև ինչպես հիշում եք, verb-ը ամեն ինչ պահում էր իր մտքում կամ իր սեփական օգտագործման համար էր կատարում գրառումներ եւ այդպիսով դժգոհեցնում էր մյուս գիտնականներին, ովքեր ցանկանում էին ուսումնասիրել նրա աշխատությունները։ Իսկ Carver-ը մանրազնին ուսումնասիրություններ կատարելուց հետո նույնքան մանրազնին էլ գրառումներ էր իրականացնում, այսինքն ճիշտ պատասխանը A-ն է։ According to the text, which school awarded Carver a master's degree? Ըստ տեքստի, որ դպրոցն է Carver-ին մագիստրոսի աստիճան տվել։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ 24-րդ տողից։ And Iowa State College, which awarded him a master's degree. Եվ Յովայի նահանգի քոլեջը, որը նրան շնորհեց մագիստրոսի աստիճան։ Ճիշտ պատասխանը B-ն է, Iowa State College։ 9-րդ հարցը. Carver developed new uses for all of the following crops except. Այսինքն, Carver-ը զարգացրել է նոր օգտակարություններ կամ նոր օգտակար բաներ բոլոր հետևյալներից բացի։ Crop նշանակում է մշակաբույս, բոլոր հետևյալ մշակաբույսերից բացի։ Cotton, բամբակ, soybeans, սոյա, peanuts, գետնանուշ, sweet potatoes, քաղցր կարտոֆիլ։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ, 29-րդ տողի վերջից, made from the soybean, the sweet potato and especially the peanut։ Այսինքն, B-ն բացառում ենք, C-ն բացառում ենք, D-ն բացառում ենք, ընտրում ենք A-ը, cotton։ Բամբակից նա նոր օգտակարություն չի զարգացրել։ Եվ վերջին հարցը, at what point in the text does the author focus on Burbank's weaknesses as a researcher? Տեքստի որ հատվածում է հեղինակը կենտրոնանում Բուրբանկի թուլության վրա որպես հետազոտող։ Lines from 4 to 7, 4-ից 7-րդ տողերում, lines from 5 to 9, 5-ից 9-րդ տողերում, lines from 14 to 16, 14-ից 16-րդ տողերում, lines from 19 to 21, 19-ից 21-րդ տողերում։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ, 19-րդ տողից. He relied on his keen memory and power of observation and kept records only for his own use. He thus dissatisfied attempts by other scientists to study his achievements. Այսինքն, հեղինակը կարծում է, որ Burbank-ի հիմնական թերությունը որպես հետազոտող այն էր, որ նա միայն իր համար էր աշխատում եւ իր գրառումները մյուս գիտնականներին չէր տրամադրում։ Դե ինչ այսօրվա համար այսքանը, խնդրում եմ ակտիվ եղեք նաև մեկնաբանությունների բաժնում եւ մի մոռացեք ու բաժանորդագրվեք ալիքին։